Լոռու մարզի նորանշանակ դատախազ Հակոբ Ղարախանյանը հրավիրել է ճանաչողական ասուլիս հանդիպում, որն ավելի շատ լրատվամիջոցների ներկայացուցիչների եւ դատախազի միջև ծավալված անմիջական եւ պարզ զրույցի վերածվեց։ Այն որ խախտվեց ընդունված կարգի համաձայն պաշտոնավարության 100 օրը լրանալու մտայնությունը, արդեն խոսում է ազատ համագործակցության մասին։ Հակոբ Ղարախանյանը դրական է գնահատում լրատվության մերօրյա առատությունը։ Նրան հետաքրքրում են հասարակական քաղաքական կյանքի գրեթե բոլոր ոլորտները։ Խոստովանեց, որ տարիներ առաջ մի քանի ամիս կտրականապես հրաժարվել է թերթեր կարդալ, ապա տեղեկատվության պատճառով։ Դա ամենատահաճ երևույթն է, որի հետ երբևէ առնչվում եմ իմ աշխատանքի ընթացքում։ Ժամանակ եղել վաղեմությունն անցել է, ասեմ, 13 տարի առաջ էր, զայրացա ու որոշեցի ընդհանրապես թերթ չկարդալ։ Այսօր էլ Հակոբ Ղարախանյանը կարևորում է աշխատանքը լրատվամիջոցների հետ, նրանց դերն ու նշանակությունը, առողջ քննադատության կողմնակից է։ Ճիշտ որոշում կայացնելու համար պետք է ունենալ շատ տեղեկություն, շատ ինֆորմացիա։ Եվ իմաստուն է ու ճիշտ է այն որոշումը, որը կայացվել է ավելի շատ ինֆորմացիայի հիման վրա, չէ՞։ Նույն փաստի վերաբերյալ տարբեր մարդիկ կարող են տարբեր որոշումներ կայացնել։ Հետ գնացեք եւ կտեսնեք, նրանց տեղեկատվական բազան տարբեր է եղել, մեկինը քիչ, մեկինը շատ։ Բնականաբար պետք է հետևեմ, տեսնեմ, ես պետք է զարգերա կզգամ, նաեւ ազգաբնակչության, թող ձեզ տարօրինակ չթվա, եթե դատախազը միայն քրեական ոլորտում պետք է հետևի, չէ, ինձ հասարակության կյանքն էլ է հետաքրքրում, հասարական, ես էլ եմ հասարակության մարդ, ես էլ եմ ապրում այն հոգսով, ինչ որ մարդիկ են ապրում, ես էլ շարքային մահկանացու եմ։ Իր գործունեության մասին խոսելիս նշում է իր մարտավարությունը։ Պետք է ասելիք լինի արդեն արվածի մասին։ Սա նրա կարգախոսն է, յուրաքանչյուր մարդ անկախ հասարակության մեջ իր գրաված դիրքից պետք է ճիշտ իրականացնի իր պարտավորությունները, իսկ կոնկրետ իրավապահ մարմինների պարտավորությունների մասին ավելի խիստ է խոսում։ Ես կողմնակից եմ եւ ամեն ինչ անելու եմ, որպեսզի էականորեն բարձրանա քննության որակը։ Այս հավատը պետք է մենք կարողանանք չկորցնենք, որ մենք կարողանանք վստահել։ Իսկ այդ անորակություն թույլ տված քննիչն ու հետաքննության մարմին աշխատողը չեն կարող անպատիժ մնալ։ Այդ դրան ես հետևողական եմ։ Դատախազը պետք է սառնասիրտ լինի, սառնասրտությունն է օգնում սթաբ գործել, բայց այսինքն այդ սառը դատողության սառնասրտությունը պետք է մեզ չլեքի, բայց իրավիճակները լինում իրոք խղճի դեմա։ Իրոք դու ես ազգում, որ սրանով խիղճը տանջելու է քեզ, քրեական հետապնդման դեպքում խիղճը կտանջի, չհետապնդման դեպքում ավելի կտանջի, իրավիճակներ կան։ Էմոցիոնալ, այո, էմոցիոնալ մարդու համար, հուզմունքի արժեքն իմացող մարդու համար դա լուրջ, գիտեք ինչ, սենց երկմտանքի առաջ որ ընկնում ես, շատ դժվար է։ Որոշում ենք կայացրել եւ կարճել ենք մի անձի նկատմամբ քրեական հետապնդում, որը բառից բուն իմաստով խեղճ ու կրակ գյուղացի է, 5 հոգով ապրում են 20,000 դրամ նպաստով, գաղթական փախստականներ են, ծայրահեղ չքավոր վիճակում, եւ այդ մարդը ապօրինի կերպով կոնկրետ համայնքի տարածքից անտառ էր հատել, ծառահատումներ էր կատարել, եւ ծառահատումների արդյունքում մենք ունենք ապօրինի անտառատման դեպք։ Հիմա ես կարող եմ այս խեղճ ու կրակ ու թշվառ գյուղացին մոտենալ այնպես, ինչպես, ասենք, մասսայաբար կան մարդիկ, ես արդեն տվյալներ ունեմ, որ այս երկար տարիներ ուղակի ապօրինի կերպով հատում են անտառը մեծ շահեր ստանալու նպատակով։ Ես նույն նժարի վրա դնեմ այս մարդկանց։ Ոչ, ես կարճել եմ այս մարդու վերաբերյալ գործը, որովհետև այս մարդու դիտավորությունը ուղված է եղել ընդամենը առաջիկա ամիսներին իր ընտանիքի գոյությունը պահպանելուն, այդ փայտով ճաշ պտի եփեր։ Ոչ թե մի դարավոր կաղնիներն ու սոճիները կտրեն, տանեն ծախեն, որ 2 կոպեկ չէ, մի քանի հազարավոր դոլարներ աշխատեն, դրանց պետք է սահմանազատել։ Այսինքն այստեղ է, որ խիղճը պետք է քեզ առաջնորդի, եւ հենց այդ դեպքերի համար օրենսդիրը դատախազին հնարավորություն է տվել որոշ դեպքերում, կոնկրետ օրենքով նախատեսված դեպքերում քրեական հետապնդում չիրականացնել մարդու նկատմամբ, եթե նույնիսկ ներառարկա հանցագործության հատկանիշները պարունակում։ Այ հենց այդ դեպքերի համար է, որ մենք կարողանանք արդարությունը հաղթանակել տանք։ Լոռու մարզի դատախազ Հակոբ Ղարախանյանը խոսելով հանցագործությունների թվի մասին նշեց, որ Լոռիում դրանց թիվը էապես չի տարբերվում հանրապետության մյուս մարզերից, չնայած ժողովրդի մեջ տարածված Վանաձորը փոքրիկ Սիցիլիա արտահայտությանը։ Թե հանցավորության վիճակ ինչպես է Սիցիլիայում, ես չեմ տիրապետում, բայց հանրապետության բոլոր մարզերում տիրող հանցավորության վիճակը դուք ինքներդ կարող եք ծանոթանալ, կա
վիճակագրական տվյալներ եւ կտեսնեք, որ էապես չի տարբերվում։ Ուղղակի տարբերվում է մարդկանց մոտեցումը, մարդկանց վերաբերմունքը այդ երևույթին։ Մարդկանց մոտեցումը։ Վանաձորցիները մի քիչ ավելի անկաշկանդ, բարի, շփվող, հարաբերվող մարդիկ են։ Եվ մի փոքր լուրը Վանաձորում շատ ավելի հեշտ է տարածվում, քան մի X մարզում։ Ի տարբերություն հանցագործությունների թվի, Լոռու մարզը հանրապետությունում առաջինն է դատարանների կողմից արդարացման վճիռներ կայացնելու քանակով։ Հակոբ Ղարախանյանը սա դրական չի համարում, այստեղ լուրջ անելիքներ կան։ Էլի մոտեցման խնդիր է։ Որոշ մարդիկ, որոշ խումբ ասում է, որ շատ լավ է, տեսեք ինչ անկախ դատական համակարգ է։ Ես լսում եմ, դա շատ վատ է։ Դա շատ վատ է, ուրեմն չկա կայացած իրավապահ համակարգ, այսինքն քննության որակը էապես ցածր է, այսինքն դատարան են գնացել քրեական գործեր, որոնցով կամ բավարար չափով կամ նորմալ օրինական ապացույցներ չեն եղել հավաքված, որ դատարանը արդարացման դատավճիռ է կայացրել, կամ անհիմն հետապնդումներ է եղել, հասել է դատարան, դատարան արդարացրել է, երկու դեպքում էլ պատիվ չի բերում իրավապահ մարմիններին, երկու դեպքում էլ պատիվ չի բերում քննության, քննություն կատարող, նախաքննություն կատարող մարմիններին, սա շատ լուրջ և մտահոգիչ խնդիր է, ամեն ինչ պետք է արվի, որ ընդհանուր հաշվով, վերջնականն եմ ես ասում, նվազեն կամ չլինեն, իսպառ պետք է բացակայեն արդարացման դատավճիռները, և այդ դեպքում, ինչ որ արդարացման դատավճիռ չլինելը, քիչ լինելը կամ շատ լինելը շահարկելը, դիտեմ ընդամենը դեմագոգիա։ Պետք է գործը քննվի այնպես, պետք է հանցագործությունը բացահայտվի այնպես, որ դատարան գնան միմիայն բացառապես հիմնավորված, հիմնավոր մեղադրանքով և օրինական ճանապարհով ձեռք բերված ապացույցներով քրեական գործեր, որ դատարանին չմնա ոչինչ անելու, քան հանցագործին պատժել։ Եվ հասարակությունը ընկալի դա որպես իրոք արդարացի մոտեցում։ Վերջնաշով արդարության սկզբունքն էլ է հարաբերական։ Արդարությունը մի մեծամասնության է սրտամոտ որոշումն է։ Բոլ ցանկացած որոշումից լինելու են դժգոհ մարդիկ, բայց դրանց թիվը քիչ կլինի թե շատ, այլ դրանից է կախված, դա արդարացի կարելի է դիտել այդ մոտեցումը թե ոչ։ Բնականաբար, եթե դատարանը մեկին ցմա ազատազրկման դատապարտի ինչ-որ ծանր առանձնապես ծանր անցագործության համար, ամբողջ հասարակությունը կարող է գոհ լինի, բայց մի հոգի դժգոհ կլինի, այդ տղայի մայրը դժգոհ կլինի, գոնե երկու հոգի ունենք, որ դժգոհ են, այսինքն սահմանումս հետևյալն է, արդարությունը պետք է լինի մեծամասնության սրտով, մեծամասնությունը պետք է դա ընկալի որպես այդպիսին, այս է արդարությունը, ոչ միայն պատժվելու են հանցագործները, մոտեցումը այդպիսին պետք է լինի, ոչ միայն պատժվելու են հանցագործները, այլ նաև ապօրինություն թույլ տված իրավապահները, եթե նրանց մեղքով անմեղ մարդը ամիսներ և տարիներ շարունակ չարչարվել է, դեգերումների մեջ է, այս քննիչի մոտից այն քննիչի մոտ, հետո կալանավորում են, հետո դատարան, և այդ ամբողջ մարդու ճակատագիրը, իր ամբողջ ընտանեկան հանգիստն ու իրավունքները խախտվում են, բայց չի պատասխան չտային իրավապահ մարմինի աշխատողը, ով որ այդ ապօրինություններն արելու, ով մարդուն դրել այդ հիմար վիճակի մեջ, այդ նույն վիճակի դառնություն ինքը պետք է զգա, շատ բնական է։ Այս ուղղությամբ մարզում լուրջ անելիքներ կան և այն միանգամից նորանշանակ դատախազի ուշադրության կենտրոնում է հայտնվել։ Սիրում եմ իմ աշխատանքը, աշխատում եմ սրտանց, դա շատ կարևոր հանգամանք է, բոլորն է վերաբերում, մենակ դատախազներին ու թղթակիցներին, ժուռնալիստներին, լրագրողներին չի վերաբերում, մարդ մի գործ անելուց պետք է կամ սրտանց անի, կամ լավ անի, կամ չանի, ավելավա չսկսել, իսկ եթե սկսել ենք, ուրեմն պետք է անել լավ և պարտադիր հանգամանք է սրտանց անել, պատահական չեմ ասում, որովհետև որակը մեծապես դրանից է պայմանավորված, լավ կանես, սրտանց կանես, լավ կստաց, ճաշեփելուց մինչև հարցազրույց վերցնել, եթե սրտանցը թղթակից կա, ինչ հաճելի հարցեր է տալիս, սրտանցը տալիս, իրոք մտահոգություն ես զգում հարցի մեջ, սրտացավություն ես զգում այդ երևույթը բարձրացնելու, այդ երևույթի վաղ մասին խոսելուց, արդեն զգացում է, մարդը լավ է իր աշխատանքը անում, նույնը կարա դատախազը շատ բոցաշունչ ճառացի դատարանում ու զգացվեց սրտացավությունը, իրոք հասարակության անունից խոսելու, պետության անունից խնդիրը բարձրացնելու շունչը զգացվի, իսկ եթե անհոգի թեթև իմիջ այլոց գործնարվի, այդ գործը չի կարող հաջողություն ունենալ, դրան շահել են բոլորս, այդ սկզբունքների հեռանալ չեմ պատրաստվում, այսինքն այն ինչ որ մինչ օրս ունեցել եմ, մինչ օրս դավանել եմ, այդ սկզբունքներից ես չեմ հրաժարվելու, արդեն
ժամանակել չկա հրաժարվելու։ Իմ աշխատանքի ընթացքում պատրաստ եմ լսել ցանկացած առողջ քննադատություն։ Պատրաստ եմ քննարկման քննարկումների սեղանի շուրջ նստել ցանկացած անձի հետ։ Առողջ քննադատությունը միայն օգնելու է իմ աշխատանքին, եւ ես երբեք չեմ խուսափում, դրանից չեմ էլ խուսափելու։ Ինձ համար ընդունելի է աշխատել ոչ թե ես այդպես եմ ուզում սկզբունքով, այլ դուք պարտավոր եք սկզբունքով։ Սա ավելի ճիշտ է։ Եվ պատասխանատվություն ունեցող մարդու համար սրանից են կողմ սկզբունք չի կարող լինել։ Դա անձի կամք չի, դա ուղղակի իմ կամքը չի, դա օրենքի պահանջն է, որի հիման վրա այդ ընկերը պարտավոր է կատարել իր պարտականությունները, լրագրողն էլ է պարտավոր կատարել իր պարտականությունները։ Եվ այդ առումով, եթե այդ ռակուրսով նայեք, կտեսնեք, որ շատ հաջողություններ կարող ենք արձանագրել, այ միայն այդ սկզբունքով աշխատելու դեպքում։